Kristallayn համով ջուր պատմական աղբյուրից։ Ձեզ ակցիա չի սա իրականությունա մեր Իլհամիկի հետ եկել ենք մեր գրժին տանենք մեր շաշին տանենք իր տուն որտեղից եք եկել Իջևանից հա ես Իջևանցի եմ Աչաջուր գյուղից եմ ինքը իմ համագյուղացուն իմ հայրենակցին Գասպարյան Օնիկին դավաճանը համարում որ շատ մեծ ներդրում ունի այդ մեր գիժը էլի դավաճանը կապիտուլանտը Նիկոլը էլի, Նիկոլը, ոչ բարով։ Ես էլ Իջևանցի տղա եմ, ամաչում եմ ասեմ Իջևանցի եմ։ Հիմա որպեսզի վաղը մյուս օրը ես ասելիք ունենամ մեր ժողովրդին, որ ես այս էլ էս Իջևանցին եմ, ես տղեն եմ։ Էշով եկել եմ, դե չգիտեմ, գիտեք, չգիտեք, մենք հին հայկական ավանդույթ ունենք։ Դավաճաններին էշի վրա թարս նստացնում են ու քաղաքով պտտացնում։ Որ բոլորը ճանաչեն։ Իմիջանոց մեր վիճակում։ Հիմա ուզում եմ այսօրվանից հետո էլ ինքը էլ արդեն ով է, էլ վարչապետ էլ չի, չէ՞, ըստ ճանաչման ըստ օրենքի։ Իսկ Քոչարյանը այսօր էլ է ցույցան։ Հա ջան, Քոչարյանը ցույցան է ուզում։ Չէ, Քոչարյանը չի անում, ցավը։ Հա, Իլհամիկի հետ եկել են մեր դավաճանին տանեն։ Սա ակցիա չի, սա իրոք լուրջ ձևի եկել եմ, լուրջ տրամադրված եկել եմ։ Այդ ցավը տանեմ, դե լավ էլի հասկացանք էլի, վա։ Վա։ Ինչ է ագրեսիվացել ընկեր։ Ինչ կա։ Ինչ է եկել օկրումես։ Իջևանից եմ եկել, Ղարաբաղից։ Իջևանից չէ, որդիս եմ եկել։ Ես ինձ հետս եմ բերել, ինչ կա։ Մի հատ ուշքի եկեք, լայքես բա։ Ուշի, ուշքի արի։ Քաղաքի կենտրոնում ի՞նչ գործ ունես այս հետ, առակ։ Քաղաքի կենտրոնում ի՞նչ գործ ունես այդ դավաճանը։ Եկել եմ ամենակարևոր դավաճանը։ Ո՞վ է դավաճան։ Ո՞վ է դավաճան։ Դեմը որ ուղեղը աշխատացնես, որ կասես։ Այս ուղեղը կամ լավ եմ աշխատացնում, որ դու սկի չես կարող աշխատել։ Չի արվում մի խանգարում դաստը։ Դեմը քո էս այս չի ուղեղը աշխատանք։ Այստեղ հասել նույն մարդիկ եք եկել եք քաղաք։ Եկել ենք որ ձեր նման աշխատացներին ուշքի բերենք։ Դե ուրեմն գնաստայից ասի։ Գնաստայից ասի, մի ժղայնացրու ինձ։ Է, սադրիչ շակալներ։ Այ ախպեր ջան, այ հորը տասցուն մատա։ Թող գնա, եկել եմ որ ձեզ էշացումից հետ բերեմ, էշացումից։ Դուք սաղը տեշացել եք, եկել եմ էշացումից հետ բերեմ։ Ոխ, որը սարը։ Ընկեր, ես քո դեմքը ֆիքսացի, ես քեզ կգտնեմ, կպարզենք ով է շը։ Հիմա թող գնա։ Սա ակցիա չի, էլի եմ կրկնում։ Սա լուրջ գործողություն է, ես սա համարում եմ շատ լուրջ գործողություն։ Մեր հին հայկական ավանդույթի համաձայն եկել եմ, որ դավաճան կապիտուլանտին էշի վրա թարս նստացրած հետ տանեմ Իջևան։ Որ համ ժողովուրդ տենան, համ իջևանցիք տենան, թե դավաճանի հետ ոնց պետք է վարվեն։ Ինքը իր ամբողջ կյանքը կերազեր, որ Իլհամին կարողանա ինչ որ մի հատ վատ բան ասի, մեր Իշուկյանունն էլ ակրազ Իլհամիկա։ Ինձ թվում է ինքը շատ լավ կզգա իրան, որ ոչ միայն կարա բան ասի, այլ Իլհամիկի վրա նստած ինքը ճամփա կընկնի։ Ու հայ տեղ եմ հասել, ճիշտ է, ուզում են խանգարեն, բայց այսքան եկել եմ, եկել պիտի հասնեմ, պիտի բռնեմ իրան, նստացնեմ ու տանեմ։ Առավել եւս, որ ինքը դավաճանը անվանում են քսի մարդու, որը շատ մեծ ներդրում ունի մեր հայրենիքի համար։ Զեմլյակնա, իմ Օնիկ Գասպարյանը, այո, ես շատ վիրավորված եմ, որ
Ես միշտ հպարտացել եմ Օնիկ Գասպարյանով ու այսօր ինչ որ թափթփուկներ, բարիս բուն իմաստով թափթփուկներ, այդ հզոր մարդուն, այդ կարքին մարդուն ուզում են հեղինակազրկեն, ուզում են պատվազրկեն։ Հիմա խնդրում եմ թույլ տվեք, ես գնամ տեղ հասնեմ, էլի ես քան եկել եմ։ Արի, արի ինհամիկը, արի, արի, շելոքը, արի։ Նիկոլի, ես չեմ կարա Իրանից հարցնել, դուք իրավունք ունեք։ Դե ձեր խողովակներով հարցնեք, ինքը տեղի է տալու, դուք գա։ Դե հարցնելու իրավունք չունի։ Քիչ հավատ տանեմ։ Տարեք որտեղից որ գա։ Չէ, ինձ խնդրում եմ ասեք, որ օրենքով, ինչ կետով կամ ինչ քաղաքապետարանի որոշումով ես իրավունք ունեմ Իլհամիկին տանեմ։ Պետք է հեսա փաստ։ Հա ջան, հեսա կմոտեն են տասը որ օրենքով իրավունք։ Հա, հա, խնդրում եմ մի հատ ուզում եմ հասկանամ, էլի։ Մեկա ես ոնց հասկանում եմ, ստեղ օրենք ամեն ձևի ոտնահարված, ինքը ոնց ասում է, ինչ ասում է, դուք էտենց եք անում։ Հիմա ես ձեզ ասում եմ, իր հետ ունեմ պայմանավորվածություն, որ պետք է իրան այս էշով հետ տանեմ, ընդեղ որտեղից որ ինքը եկավ, ամբողջ ազգին, ձեզ էլ, բոլորիս էլ իր հետ հայտարար կարեք ցավը տալ։ Ինչ ա խելոք հայվանա, էլի ինչ անում սա այդ ցավը տանեմ։ Կապ չունի, իրավունք չունի։ Սա ոչ մի անմեղ էակա, էլի իչացը արգել կարևոր առաքելություն անելու, էլի այստեղից ներքև ցավը տանեմ, խնդրում եմ ինձ բացատրեք, թե ես քելոգ ենթարկվող օրենքը հարգող մարդ եմ, ես Իջևանից եկել հասել եմ ստեղ ու հայ ուզում եմ հասնեմ իմ նպատակին։ Ես օրենք եմ խախտում, կարգ եմ խանգարում, շատ կարող է, կեղտոտի խոստանում եմ իրա կեղտոտացի, ես կմաքրեմ, որը խնդրում եմ ինձ ցույց տվեք օրենքի ենք հետը, որ ես իրավունք չունեմ իմ անասունի հետ միասին գամ ստեղ հենց, էլի հա, գոնե բարձրանա, որ գորան լսի, իմանա եկել եմ, տեղ եմ հասել, հա, մի քիչ բարձրանամ, ընդեղից ձեն տամ, դուք կտենաք, որ ինքը գալու է, էլի ձեզանից ուղիղ կապ ունի իրա հետ տղեկ ջան, թեկուզ իրա այդ մանկլավիկների հետ, Նիկո, է Նիկո, արի աղբեր, արի, արի ստի տղեկը ինչ են ալ ըմպրցրանամ, դվարի դու, արի Նիկոլ ջան, արի տղեկ ջան, իրա YouTube-ը խփած է, էլի դուք էլ եք հասկանում սաղատել, եկել եմ մեր գրժին տանեմ, ուրիշ բան չեմ անում, հա, մեր տղեկը թեխի են խանգարում, չգիտեմ։ Իսկման ակցիա էլ եք արել, որ իջևանցի, ասենք ծնունդով իջևանցիները թույլ են տվել, հա, ինչ որ անկարգություն են փորձել այդ կեր պատժել, թե Նիկոլ Փաշինյանը այդպես անում։ Սա ակցիա չի, ու իջևանցիներն էլ ոչ միայն դավաճան չեն, իջևանցիները շատ կարգին մարդիկ են, շատ հայրենասեր մարդիկ են, իսկ նման վերաբերմունք ցույց են տալիս մենակ դավաճանների նկատմամբ։ Ես ուղղակի եկել եմ իմ եւ էլի շատ ու շատ իջևանցիների պատիվը պահելու համար, որ մարդիկ հասկանան, որ իջևանցիները ոնց կարան վարվեն դավաճանի հետ։ Շատ տեղերում ինձ ասում են, որտեղից ես, ասում եմ իջևանից եմ, կներեք եսա, ու զգում եմ, որ մարդիկ մի տեսակ հիասթափություն են ապրել։ Ժողովուրդ ջան, երկու քայլ հետ կկանգնեք, որ խնդրենք ձեզ, երկու քայլ, ախան պարտադիր, հա, հիմա ասում եմ, դիչ եք կան, հա, ես ինձ ուզել չեմ, որ այսքան էսի թողեք, էսի լավ հասկացում եմ, ես հասկանում եմ, քիչ տանում եք, ես որ տանում եմ, լավ էլ չեմ քանի տես եք արի Այս քո բան, անգստացի դրանք փոփոխ վրա եք դուք, ես կարեմ մենակ եկարա։ Դավաճանի պաշտպանողը դավաճանա։
Davatçanın başkanı o da kurşun. Damn.